Հանրապետության տարածքում ջերմային ֆոնի փոփոխություն չի գրանցվի, սակայն մեկ օրով տեղումները կվերադառնան։ Փետրվարի 5-ին լեռնային շրջաններում սպասվում է ձյուն, նախալեռնային և հովտային գոտիներում անձրև։ Քամին հարավարևմտյան է, առանձին վայրերում սպասվում է ուժգնացում մինչև 20 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանն առանձնապես չի փոխվի։ Ծանոթանանք փետրվարի 5-ին մարզերում սպասվող ջերմաստիճանին և այսպես Շիրակում գիշերը կգրանցվի 5-ից 10 աստիճան ցուրտ, սերեկային ժամերին 2 աստիճան ցրտից մինչև 2 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը 4-ից 7 աստիճան ցուրտ, սերեկային ժամերին սպասվում է 0-ից 3 աստիճան տաքություն։ Կոտայքի նախալեռներում գիշերը 1 աստիճան ցրտից մինչև 1 աստիճան տաքություն, սերեկային ժամերին 5-ից 7։ Գեղարքունիքում գիշերային ժամերին սպասվում է 3-ից 7 աստիճան ցուրտ, սերեկային ժամերին տաք է առավելագույնը 3 աստիճան։ Լոռիում գիշերը 1-ից 5, ցերեկային ժամերին 10-ից 14 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 3-ից 8, ցերեկային ժամերին սպասվում է 12-ից 15 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռներում գիշերը 4-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին տաք է 1-ից 3 աստիճան։ Արագածոտնի նախալեռներում գիշերը սպասվում է 0-ից 2, ցերեկային ժամերին 8-ից 11 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը 0-ից 3, ցերեկային ժամերին 9-ից 11 աստիճան տաքություն։ Արմավիրում գիշերը նույնպես կլինի 0-ից 3, ցերեկային ժամերին սպասվում է 9-ից 11 աստիճան տաքություն։ Վայոցորի լեռներում գիշերը 1-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին տաք է առավելագույնը 2 աստիճան։ Վայոցորի նախալեռներում գիշերը սպասվում է 0-ից 3, ցերեկային ժամերին 9-ից 11 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 4-ից 8, ցերեկային ժամերին 12-ից 17 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռներում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից մինչև 4 աստիճան տաքություն, ցերեկային ժամերին 10-ից 13։ Արցախում կլինի անձրևային եղանակ, գիշերը սպասվում է 4-ից 9, ցերեկային ժամերին 12-ից մինչև 17 աստիճան տաքություն։ Արևածագը Ստեփանակերտում փետրվարի 5-ին կդիտվի 7:58, մայրամուտը 18:17 րոպեին, ցերեկվա տևողությունը 10:19. Մայրաքաղաքում երեկոյան ժամերին սպասվում է անձրև, գիշերը 1-ից 3, ցերեկային ժամերին 9-ից 11 աստիճան տաքություն։ Արևածագը Երևանում փետրվարի 5-ին կդիտվի 8:08, մայրամուտը 18:25 րոպեին, ցերեկվա տևողությունը 10:17 րոպե։ Այնը տեղեկացնում է, որ Արագածոտնի մարզի Ամբերտ ամրոց և Քարիլիչ տանող ճանապարհները փակ են։ Վարդենյաս լեռնանցքը կցորթիչով վերնատարների համար դժվար անցանելի։ Լարսի ճանապարհը բաց է։ Գեղարքունիքի մարզում և Վարդենյաս լեռնանցքում կան սառցակալած ճանապարհահատվածներ։ Երթևեկելը պարտադիր է ձմեռային անվադողերով։